Firdaus Prime Residence բնակելի թաղամասում ավարտին է մոտենում Ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի կազմում գործող Մանուկ Աբեղյանի անվան ավագ դպրոցի նոր մասնաշենքի շինարարությունը։ Դպրոցը տարիներ շարունակ հայտնի է եղել իր բարձրակարգ կրթությամբ եւ բազմաթիվ ճանաչված շրջանավարտներով։ Այժմ այն ստանում է լիարժեքորեն հագեցած նորակառույց ու ժամանակակից պահանջներին համապատասխանող շենք, կառուցված հենց Firdaus Prime Residence նախագծի կողմից։ Շինարարության ավարտից հետո շենքն ամբողջությամբ կփոխանցվի Մանուկ Աբեղյանի անվան ավագ դպրոցի տնօրինությանը։ Ընկերության կողմից թաղամասի բազմաբնակարան բնակելի շենքերից բացի կառուցում ենք նաև Մանուկ Աբեղյան ավագ դպրոցի նոր մասնաշենքը։ Շատ սեյսմակային նախագիծ է մշակված այս շենքի համար։ Ինքը ամբողջությամբ մոնոլիտ է, ունի մարզասրահ, լսարաններ, վերելակ, բոլոր այս այսօրվա պահանջվող նորմերին համապատասխան նախագիծ եւ շինարարություն։ Ճարտարապետության եւ շինարարության ազգային համալսարանին պատկանող Մանուկ Աբեղյան դպրոցի մասնաշենքի կառուցումը մեծ պատիվ է, որովհետեւ բացի պայմանագրային պարտավորությունից նաև մենք որոշակի անձնական բաղադրիչ ունենք, հա, այս մասնաշենքի կառուցման համար։ Մեր թիմի մեծ մասը ավարտել է հենց նույն բուհը ու շինարարության ընթացքին զուգահեռ պարբերաբար վերանայում եւ բարելավում ենք շենքի նախագիծը, փորձելով ստանալ լավագույն արդյունք։ Նպատակ ունենք շենքի շինարարությունն ավարտել շատ ավելի կարճ ժամկետում, քան նախատեսված է շինթույլտվությամբ։ Դպրոցի մասնաշենքի կառուցումը մեր համար շատ կարևոր է եւ մենք հպարտանում ենք, որ մեր ծրագրում ունենք նման բաղադրիչ։